Շնորհակալություն, մեծ արդյունք վարչապետ, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Ես կուզենայի, որ մեր անդիմադիր գործընկերները մի 130 տարվա կատարողականներ են ներկայացնում այստեղ։ Մենք ներկայացնում ենք մի տարվա, դուք ներկայացնեք 130 տարվա, պարոն Ռուստամյան։ Թիֆլիսում նստած Հայաստանի ճակատագիր եք որոշում։ Չիմանալով թե ինչ էր կատարվում այստեղ։ Հիմա չէ, այստեղ էր որոշվում։ Ստեղի կռվի արդյունքում էր որոշվում, ոչ թե այնտեղ նստած։ Հաջորդը, Ժողովուրդ ջան, վերջը մենք գալիս ենք այս ամբիոնից խոսում այն ամեն ինչի մասին, ինչի համար որ պետք է մեր ճշտամին լրտես ունենա այս երկրում քողարկված մարդիկ, որոնք որ պետք է ինֆորմացիա տան։ Մենք գալիս ենք այս համար մեկ ամբիոնից խոսում լարտեսության մասին ու տալիս ամենագաղտնի ինֆորմացիան ճշտամուն։ Հետո էլ ասում, ոնց հալնում, որ չենք կարող լրատվեն պայքարենք կամ ես ինչ քաղաքականություն ենք վարում։ Ես առհասարակ դեմ եմ, որ մեր ազգային անվտանգությանը վերաբերող ցանկացած հարց այս ամբիոնից չնչի։ Հազար անգամ առաջարկ ա եղել, եթե ուզում եք քննարկենք, եկեք փակ նիստերում քննարկենք, Հայաստանի Հանրապետության վարչապետը թող գա ներկայացնի։ Դուք ուղղակի սկզբունքային չեք ուզում գաք, լսեք վարչապետի ներկայացումները, ներկայացրած փաստերը, որովհետև դուք ձեր դեմ հարցը խնդիր եք դրել, որ չեք լսելու եւ ձեր նպատակն է իշխանապողությունը։ Բայց եթե չեք ասում այդ իշխանապողությունը ուր եք տանում մեզ։ Վերջը մի հատ եկեք հասկանանք, ունեցել ենք շահեկան դիրք, շահեկան դիրքից եկել հասել ենք այս օրվան։ Ունեցել են 20 տարի առնվազն շահեկան դիրքում։ Ես ձեզ հարց եմ տալիս, ինչի՞ չորոշեցիք Արցախի ճակատագիրը։ Ինչի՞ թողեցիք մեր եւ մեր երեխեքի վզին։ Հիմա ո՞ն վզին եք ուզում թողիք։ Այսինքն ի՞նչ եք առաջարկում մեզ։ Մենք խոսում ենք ընդհանուր մի հայրենիքի մասին, որը որ ժառանգություն ենք ստացել, այո, ձեզանից, պարոն Ռուստամյան։ Ձեզանից, որովհետև դուք միշտ մաս եք կազմել բոլոր ժամանակներում։ Ինչն լավ։ Բա որ այդքան լավա, ինչի՞ է այսքան վատ։ Նախազգուշացում Արմեն Ռուստամյանին։ Հարգելի գործընկերներ, ես դրանք ռետորական հարց։ Ուղղակի լռություն։ Ժողով։ Լռություն։ Պարոն Ռուստամյան, բանը ես անընդհատ նստած լսում եմ շատ ուրشادիր։ Իրականում մեզ ցավ ենք ապրում, որովհետև կորուստ ենք տվել։ Թե ֆիզիկապես են կործրել ամեն ինչ, թե նյութապես են կործրել, թե տարածք են կործրել։ Բայց այս ժամանակ չէ, որ այս երկրի սրտացավ առաջի դեմքերը սպանվեցին այս դահլիճում։ Բալա մենք ինչ արժեք ենք դավանում, ինչ ենք ուզում, որ լինի։ Կարեն Դեմիրճյանի նման մարդուն ստեղ գնդակարեցինք ու ամեն տարի գնում ենք այդ օրվա արդի մի ծաղիկ ենք դնում։ Բայց հարց տալիս ենք մեզ, ինչի՞ տենց եղավ։ Վերջը ձեր դաշնակիցը չէր, ով սպանեց այդ մարդուն։ Վազգեն Սարգսյանին ով սպանեց։ Չեմ ասում, ովքեր դրթեցին, ով սպանեց։ Ով թույլ տվեց մտերես դահլիճ։ Ժողովուրդ, վերջը, եթե արժեքներից ենք խոսում, ենթադրում եմ, որ չկա մի մարդ, ով Կարեն Դեմիրճյանի կամ Վազգեն Սարգսյանի արժեքների մասին դες կամարանքով մոտենար։ Բայց ո՞ր են այդ մարդիկ։ Գենդակարվեցին այս դալիճում, ուղղակի։ Ո՞մը ձեր չեր տալիս, որ այդ մարդիկ շարունակեն ղեկավարել այս երկիրը։ Վերջը եղել են ձեր միտինգների ժամանակ հայտարարություններ, չէ՞ նաև։ Գլխատել մարդկանց, սպանել մարդկանց։ Ժողովուրդ, լավ, եկեք սպանենք։ Եթե ուրիշին չեք կարող, ճշտամու վրա չեք կարող, եկեք մեզ սպանենք։ Ո՞նց ենք սպանում։ Ձեր անունը տվեցին։ Լրություն դարձեք, դուք գոնե խոսացեք։ Եկել եք այս ամբիոնից, շատ սխալ եւ շատ վատ հայտարարություններ եք անում, որ այս իշխանության կողմից պատերազմին մասնակիցներ չեն եղել եւ դժողներ չեն եղել։ Գոնե դուք եւ աննամոթաբար էլ ոչ ոք չասացիք, որ դուք սխալ եք թույլ տվել։ Շատ լավ լսել եմ եւ ոչ ոք հիմա նախազգուշացում։ Ժողովուրդ, եկեք դադարենք։ Վերջը դադարեք։ Հաջորդիվ այլ սանկցիա եմ կիրառել։ Կառավարության կատարողական նա։ Այո։ Վատնա, եկեք ասենք, վատնա։ Ոլորտերին անդրադառնանք,
Վերջը նախարարներին ասենք թերացելիք։ Սխալներ կան, բոլորի դռները բաց է, գնացեք այդ սխալների մասին խոսեք, ներկայացրեք։ Վերջը ի վերջո մեր երկրին ա վերաբերում, չէ՞ այդ ամեն ինչը։ Ճանապարհը վատն է, այդ մենակ իմ ճանապարհը չի, ձերն ա նաև։ Դեպրոցը վատն ա, ձերն ա նաև։ Արտաքին ճակատում պրոբլեմ կա, նաև ձեր համար այդ պրոբլեմը։ Բա դուք ինչ եք արել, որ այնտեղ լավ լինի։ Ամեն անգամ թռնում եք այդում, չգիտեմ, ձեր աղբյուրներին ներկայացնում եք, որ այս իշխանությունը ձեր հետ չունի։ Ձեր հետևից եթում ենք, հազիվ կարում ենք շտկենք, բացատրեք մարդկաս, մարդիկ ապշած մնում են, ասում են, բա որ այդքան բան կա, բա ո՞ր չգիտենք, չգիտեմ, որովհետև չի կարելի խոսալ, ամեն բանի մասին չէ, որ պետք է խոսես բարձրաձայն։ Իսկ ստեղ եկել եք կանգնել, մենակ խոսում ենք, լավ, ինչի մասն ենք խոսում, այս մի շաբաթ ստենստաց ենք, այս կոմից հելնում են, ասում են, այս արվել, այս արվել, այս թերյա մնացել, կամ այս մեկը մնում է անավարտ։ Այս կոմից հելնում են, ասում են, սուտ եք ասում, բայց հիմնավորումները ո՞րն են։ Լավ, ինչ ենք ուզում, ժողովուրդ։ Այդ մեր քաղաքացիներինը դարձել ենք հոգեկան։ Ով հեռախոսը բացում ազգային ժողովի միստանայում, այդ հեռախոսը շպրտում արդեն։ Դու ասում ես, այսա ուրվել իք ծեծ են իրար։ Ինչ ենք ուզում վերջը։ Եկեք հավաքվենք, ընդհանուր նստենք, այո, լավ առաջարկեք համ, մի հատ եկեք հավաքվենք, նստենք, հասկանանք ուր ենք այդում։ Բոլորիս համար էլ պետք է։ Երբ որ գնում ենք գլուխներս դնում ենք բարձին, իրականում այդ մեր ես ունեցած վիճակը այնքան է տանջում, ինչև որ այդ անջատվում է։ Ոչ մեկս էլ լավորի չենք այսօր, ոչ մեկս էլ լավ չենք զգում, բայց ինչի լավ չենք զգում, որտեղ ունենք, այո, արտաքին թշնամին ուտում ա մեզ, ու ուտում ա ներսից։ Այդ որ ամեն օր մարդ ենք գտնում, ու ասում ենք, որ դավաճանությունն արել, այդ ուրախությամբ ենք այդ փաստին լսում, լավ ենք զգում ամեն անգամ լսելուց, որ ինչ-որ մեկը դավաճանա։ Ոչ իհարկե, ո՞ւմն ա դավաճանել, բոլորիս ա դավաճանել։ Չի կարելի, ամոթ ա ուղղակի, իրոք անհարմար ա, երբ որ եթե մենք քաղաքացիներ դել հանդիպում ենք, այդ մարդիկ մեր հետ խոսումը չեն ասում, այս ոլորտը ոնց ա, այն ոլորտը ոնց ա, այս մարդը խփեց, այն մարդը փախավ, այն մարդը սենց, մի հատ էլ լավ կլինի, որ բան անենք, տարեկան Հայաստանի առաջնություն հայտարարենք, ազգային ժողով մի հատ մրցում անենք, դրանք ո՞վ ա ուժեղ, դարձել ենք մարդի դաշտ։ Ես ուղղակի խնդրում եմ ու կոչ եմ անում, եւ նաեւ պատրաստ եմ իմ գործընկերներն էլ, կառավարությունն էլ եւ ազգային ժողովի մեր գործընկերներն էլ, բազմից ասել են, որ պատրաստ են ցանկացած քննարկման։ Եկեք նստենք, քննարկենք։ Այո, մտահոգի չա մեր երկրի ապագան, մտահոգի չա մեր երկրում այսօրվա իրավիճակը։ Եկեք նստենք, խոսենք։ Բա լավ մտքեր կան, լավ գաղափարներ կան, այդ ո՞վ կարա չընդունի այդ գաղափարը։ Եվ վերջը մեր սերումներին ինչ ենք թողում, մեր երեխեքին նդնում ենք ինչ ենք ասում, հելնում ենք ստեղից լավ ճառեր ենք կարդում, գրված լավ արտասանություններ ստեղից վարս կարդում ենք, բայց վերջում պետք է գրել, որ ես ամբողջը կամ կատակեր կամ սուտեր, որտեղ ոչ մի բանը իրականության հետ կապ չունի։ Գալիս եք ստեղ խոսում եք, հարստացել են, ես են արել, են արել, այո, մեր ամբողջ նպատակն էնա, որ մեր ժողովուրդը պետք է հարստանա, մեր ժողովուրդը պիտի լավ ապրի, դրա համար պետք է պայման ստեղծել, որ հիպոտեկով տուն են առնում, այդ արդեն լավ է, հլ եկեք 10 տարի, 20 տարի հետ է թանք, ինչ-որ մեկը կարար մտածել կյանքում, որ իկը կարա տուն սարքի կամ տուն ունենա, կամ եկել եք ստեղ խոսում եք, ասում եք, մի է ասել, որ աշխատատեղ է բացվել, այն սևով աշխատողներն են սպիտակ դաշտ եկել, աշկս լուս, բայց սևով աշխատողներին դուք եք ստեղծել, դուք եք մարդկանց ստեղծել, որ սևով աշխատեք, որովհետև պիտի բերեք իմ տան այսինչ անկյունում փողը դեկետակ, ոչ թե պիտի պետության բյուջետակ, պետության բյուջեի մեզ քան փողը ավելացել, որտեղից ավելացել, ոչ մեկ չի բերել մեզ դեմեր տվել, այդ գողոննա հետ գալի նստում ընդեղ, եվ հետ եղել ա մեր պետության պոտենցիալը։ Մի հատ է գալիս եք ստեղից խոսում եք, սև դաշտից մարդիկ եկել են սպիտակ դաշտ, բայց ինչ է եղել այդ սև դաշտը, ո՞վ ա ստեղծել այդ սև դաշտը, ո՞վ ա դրան հովանավորել։ Իսկ այսօր էլ գալիս են խոսում, գոնե դուք ձեզ հաշիվ տալիս եք, ինչի՞ մարեք դրա մասին խոսում,
Ինչ որ մեկը ձեզ էս դալիճից դուք չի հարցրել, բայց ծերի մասին որ խոսում եք, ժողովուրդ։ Ախր դուք եք այդ զարանգությունը թողել, ձեզ են մարդիկ փոխարինել։ Պարոն Ասատրյան, ավարտեք։ Ես սուղակի խնդրում եմ ու հորդորում եմ, ժողովուրդ ջան։ Եկեք հանգիստ խաղաղ մեր երկրի մասին, մեր երկրի ճակատագիրն, մեր երկրի բյուջեն քննարկվում, կամ առասարակ ցանկացած հարց։ Եկեք նստենք, հանգիստ խոսենք։ Պետքի ամբիոնից խոսել, որ ինչ-որ մեկը տենա, կամ եթե նստենք տեղում հեռախոսը բացենք, տենանք ով ինչ գրեց մեր ասածից։ Եկեք խոսենք։